1936-ին ստեղծված Վանաձորի Լոռի ակումբը լուծարումից 11 տարի անց կվերադառնա մեծ ֆուտբոլ։ Հիմնադիրներից Դավիթ Աբրահամյանը ֆուտբոլային գործակալ է ծնունդով Վանաձորից։ Ժամանակին ակումբի վերաբացումն ընդամենը երազանք էր, իսկ այսօր արդեն բանակցություններ են վարում ֆուտբոլիստների եւ մարզիչների հետ։ Թիմի բազան վերջերս Վանաձորում բացված ֆուտբոլի ակադեմիան է, որտեղ արդեն մարզվում է 200 երեխա։ 14 խումբ մոտավոր, տարիքայինից 5-ից 13 տարեկան, նաեւ ունենք աղջիկների թիմ։ Պլանավորում ենք, որ զարգացնենք, հասցնենք թիվը 400։ Միշտ եղել է Վանաձորում ֆուտբոլի հանդեպ հետաքրքրություն եւ ուստվում եմ եկ կարողանանք վերականգնել այդ։ Նախնական շրջանում թիմը կազմված կլինի լեգիոներներից, սակայն հետագայում կհամալրվի ակադեմիայի պատրաստած կադրերով։ Արմեն Փիրումյանը 1988-ից 91-ին խաղացել է Լոռիում։ Մեծ թատրոն էր, ամբողջ մարզադաշտը լեփլեցում, ինչև 10-15000 հանդիսականներով։ Ժամանակ ֆուտբոլիստները իրեն լավ զգում, երեխաները արդեն կիմանան, որ ինչ որ տեղ ունեն խաղալու։ Հրաշք բազան կառուցվել է, երեխաները կունենան իրենց ապագան Վանաձորում։ Ֆուտբոլային ապագան Վանաձորում այսօր արդեն հնարավոր է, կա ակադեմիա, կլինի պրոֆեսիոնալ թիմ։ Լոռիում ֆուտբոլային ավանդույթները պահպանվել են, չնայած մեծ ֆուտբոլի բացակայությանը։ Ռոբերտը պարապում է արդեն 6 տարի, ցանկացել է տեղափոխվել Երևան, սակայն ակադեմիայի բացումից հետո որոշել է մնալ։ Վանաձորի ֆուտբոլի դպրոցում ուրիշ տեղ ակադեմիա, դեռ զբաղվեցի, հետո հենց բացվեց, միանգամից ընդունվեցի ակադեմիա։ Ավակ Սերունդը հիշում է ֆուտբոլային ավանդույթներն ակունքներից։ Գուրգեն Մելիքսեցյանն անձամբ է զբաղվել մարզադաշտի կանաչապատմամբ եւ բարեկարգմամբ։ Ցավում է, որ այսօր ոչ պատանիները, ոչ էլ տարեցները ժամանցի մարզական վայր չունեն։ Բոլորն են ուզում են, որ մեր մարզադաշտը վերականգնվի, այսօրվա այս վիճակը պատիվ չի բերում մեր քաղաքին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից տեղեկացանք, որ քաղաքային մարզադաշտի վերակառուցումը կմեկնարկի այս տարի։ Ապագայում այստեղ հանդիպումներ կանցկացնի նորաբաց Լոռի ակումբը։ Լոռին գլխավորած մարզիչներից լեգենդար ֆուտբոլիստ Սարգիս Հովիվյանն էլ հիշում է. Երբ որ ես սկսեցի աշխատել եւ արդյունք կար, տղեր գլավ էին խաղում, դաշտը լցվում էր։ Տեսնված բնությունը, կիրովականը, քաղաք, մարդիկ, այնտեղ պետք է սպորտը զարգացնել։ Ակումբի ամենահաջողակ մարզիչներից է համարվում Վարուժան Սուքիասյանը։ Անպայման մեր շրջաններին պետք է բան իրովական ինչ է, Վանաձոր ինչ է, պետք է ավելի ավելացնել գոնեթիվների քանակը, հասցնենք 10-12-ի։ Ֆուտբոլի ակադեմիաներ այժմ գործում են Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Մի քանի օր առաջ կայացավ նաեւ Վաղարշապատի ակադեմիայի հիմնարկեքը։ Ինչպես հասցնել հայկական ֆուտբոլի եվրոպական մակարդակի, UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինը Երևանում շեշտեց, որ գլխավոր խնդիրը ակումբային ֆուտբոլի զարգացումն է։ Իսկ 20 միլիոն դոլարանոց հարցը, ինչպես լուծել խնդիրն առանց ուժեղ ազգային առաջնության։ Ազգային առաջնության բարձրագույն խմբում հանդես է գալիս 6 թիմ, 4-ը Երևանից։ Մարզային ֆուտբոլը ներկայացնում են Կապանի Գանձասար, Կապանը եւ Գյումրիի Շիրակը։ Վանաձորը լիահույս է լինել 3-րդը։ Անի Մեջլումյան, Էդգար Դավթյան, Օրակարգ։